չեք պատկերացնի ինչքան հավես է հիմա Մերգելյանի այգիում։ Ուղղակի չեմ կարա բացատրեմ ինչքան կայֆ է ստեղ, ինչ լավ են սարքել, ինչքան հետաքրքիր տեղեր կա, անպայման պետք է գաք, այնքան հավես է։ Ուղղակի աղջիկս չի թողում, որ նկարահանեմ, ասում է՝ մամա, դու ստոկերների նման ես, այստեղ երեխեք են, երեխեքին չի կարելի նկարահանել։ Ինչ նկարահանել եմ, ասում է՝ մամա, հանգարց դա չդնես, ուրիշի երեխեք են։ Այ մարդ, ես ուրիշ երեխեքին չեմ նկարում, ես այգին եմ նկարում։ Ասում է, չէ, չի կարելի, երեխեք են, երեխեք են, լիքն են, այնքան շատ են այս ժամին, հիմա հեսա նայում եմ 15-20 ա պակաս, 15-20 ա պակաս, նենց տպավորություն ա, ոնց որ ցերեկ ա, լիքը սաղ երեխա են, ամբողջ այգին լիքն ա, իսկ իմ երեխեքը որ ստեղ էին մեծանում, այգին ոնց որ խուժանանոց լիներ, սենց մի երկու հոգու տեղեր, կարուսելներ ժանգոտած, ինձ կճմտում ա, կմճտում ա, չէ, ես կմճտում եմ ասում, դուք ասում եք մարդկա կնճտ, в общем, ես կմճտում եմ, կմճտում ա, որ տիպը չխոսամ իրա մասին էլ չպատմեմ։ Հերիք չեն թողում իրանց նկարները դնենք ինտերնետում, չի էլ թողում ես խոսամ։ Ինչ էի ասում։ Հավեսով ասում եք, չի թողում խոսամ։ Ես շատ լավ այգի են սարքել, այդ կարուսելները ժանգոտած եսի մինչեր էին, իսկ հիմա այնքան հավես, լիքը, եթե կարելի է կդնեմ, բայց հա, եթե ուրիշի երեխեքն են, չի կարելի, չեմ դնի, ինչ-որ տարօրինակ բաներ ա։ В общем, շատ հավես ա դառել, ժողովուրդ ջան, մեր այգին դառել ա, հա, գնա ինքով դու էլ չերևաս, հիմա էլ հետո էլ կասես չդնես, գնա շարժվի, շուռ եմ տալիս, գնա հետո կասես, վայ, դրել ես, ես էլ հանի չդնես, երեխան էլ լավ ա, կասկայով էլ մասկայով ա, չեք տեսնի դեմքը։ Այս սենց ճանապարհով այնքան հետաքրքիր բաներ են սարքել, այնքան հետաքրքիր նստելու տեղեր կա ստեղ, ամֆիթեատրի նման, եսին վերևով, ներքևով, լիքը կարուսելներ երեխեքի համար, ստեղ մի քիչ հանգիստ ա, մեծահասակներն են, այնտեղ մեծահասակները նարդի էին խաղում, իսկ դալշը մի քիչ այն կողմ էս այգիում երեխեքն են, այնքան շատ երեխա է, ոնց որ մանկապարտեզ լիներ, լիքն ա։ 10%-ը դրա չարես 70։ Այստեղ նարդի են խաղում։ Նայեք, սենց ուղղակի հեռվից ցույց տամ, որ դեմքերը երեխեքի չերևա, բայց տեսնում եք ինչքան լավ կարուսելներ կա ստեղ։ Հիմա անջատեմ, որ աղջիկս չասի, ես ինչ ես անում։ Նայեք ինչ հավես տեղեր ա նստելու ամեն տեղ։ Շիկառնի այգի են սարքել, ժողովուրդ։